Ես քիչ առաջ մեզ դիտողների համար ընթերցում էի Անդրանիկ Մարգարյանի կենսագրության դրվագները, բավականին հարուստ քաղաքական գործչի, պետական գործչի համար, ու այսօր բավականին նկատելի է հակադրությունը, թե ովքեր են իշխանության կազմում, մարդիկ կան, որոնց կենսագրությունը սկսվում եւ ավարտվում է Գյումրիից Երևան քայլելով։ Այս հակադրության պայմաններում ինչպես տեսնել, ստեղծել, հասնել այն Հայաստանին, որի մասին երազում էր Անդրանիկ Մարգարյանը, որի մասին գրել է։ Ես կարծում եմ, որ այսօր խոսել քաղաքականության մասին են պարագայում, երբ որ այս աստիճանի ամեն ինչ այլասերվել է, արդեն կարծում եմ արդիական չէ, որովհետև գիտեք, նախկինում մարդիկ հատկապես Անդրանիկ Մարգարյանը շատ նվիրված եւ իր գաղափարներին եւ երկրին, հենց նոր ասում էի, որ նույնիսկ վատ երազներում երևի նա չէր պատկերացնի այն, ինչ այսօր կատարվում է։ Իսկ որպեսզի հասնել նպատակների, հարկավոր է, ինչպես մեր նախագահը մի երկու օր առաջ ասեց, լուրջ ստրատեգիա, որտեղ այս մարդկանց դեմ պայքարել իրավական, սահմանադրական նորմերով, պարզ է, որ չի հաջողվելու։ Այսինքն պետք է ընդդիմությունը այնքան միավորված լինի եւ այնպիսի ռազմավարություն ունենա, որ կարողանա գոնե դիմադրել։ Եվ շատ ափսոսում եմ այն մարդկանց, ովքեր նրանք շատ են, կարծեմ կես միլիոնից ավել, ովքեր ձայն են տվել ընդդիմությանը այն ակնկալիքով, որ կարողանան այս իշխանություններին հանել, վերջապես երկիրը ազատագրել։ Հիմա ես կարծում եմ, որ իրենք պիտի անպայման հասկանան պահի լրջությունը, պահի ողբերգական լինելը, որտեղ մեր երկրի համար սա ամենաճակատագրական ընտրություններ էին եւ այս վերաբերմունքով ոչինչ չի կարելի փոխել, պետք է համախմբվեն եւ պետք է լուրջ ռազմավարությամբ առաջ գնան։ Շնորհակալություն։ Պարոն Մինասյան